Վերջին օրերին լարվածություն կար վարչապետի եւ արդեն ԱԱՑ նախկին ղեկավար Արթուր Վարնեցյանի միջեւ։ Դուք նախ ինչպես կգնահատեք իրենց միջեւ այս հերրակա կոնֆլիկտը եւ ինչ է կարծում, որքանով էր Արթուր Վարնեցյանը արդարացրել են սպասելիքները, որոնք հեղափոխությունից հետո կային, այս տարբեր բացահայտումների հետ կապված, եւ կար արդյոք դժգոհություն առհասարակ նրա աշխատանքից, թիմը ինչպիսի ակնկալիքներ ուներ, արդարացրեց արդյոք նա այդ ակնկալիքները, թե ոչ։ Լարվածության մասին կարող եմ ասել, որ երբ վարչապետը իր ասուլիսի ժամանակ պատասխանեց լրագրողի հարցին եւ հաստատեց պարոն Վանեցյանի հեռացման լուրը, վարչապետը ընդհանրապես ոչ մի շատ կորեկտ արտահայտվեց ընդամենը, որպես ընդամենը ներկայացեց, որ կա, այո, գոյություն ունի նման փաստ, որին հետևեցին պարոն Վանեցյանի խոսքերը, որոնք բավականին քաղաքական էին։ Այսինքն մենք պետք է, ես կարծում եմ, որ մենք պետք է իմանանք, այսինքն մենք մինչև հիմա իմացել ենք, որ ԱԱՑ տնօրենները լուր գալիս են, լուր էլ հեռանում են, այսինքն այդ կառույցի ղեկավարները երբեք հայտարարություններ չեն անում, երբեք գնահատականներ չեն հնչեցնում, այդ մարդկանց գործունեության մասին հիմնականում իմանում ենք պաշտոնական տեղեկատվություններից եւ այդ կառույցի գործունեությունը բավականին փակ է լինում, սակայն այս պարագայում տեղի ունեցավ այս խոսքային փոխանակումները, որոնց իմ կարծիքով պարոն Փաշինյանը բավականին կոշտանցագանք տվեց Ամերիկայի ասուլիսի ժամանակ, եւ դրանից հետո նորից ի պատասխան հնչած խոսքը արդեն անկեղծ ասած լուրջ չեմ համարում եւ չեմ ուզում որևէ կերպ մեկնաբանել, որովհետեւ արդեն մեկնաբանությունը տրված էր, արդեն ամեն ինչ ասված էր եւ ինչու լուրջ չեք համարում, այնտեղ մեղադրանքներ կար, որ հերթական անգամ առանց հետևանքների մասին մտածելու հայտարարություններ են արվում, որ գերագույն գլխավոր հրամանատարը վարչապետը, երբ որ պատերազմական իրավիճակ է եւ այլն, այսինքն 1 տարի ու կես ձեր թիմը իրեն, այսպես ասենք, լիազորել է, որպեսի ղեկավարի բավական պատասխանատու կառույց, հիմա ասում եք, որ իր խոսքը լուրջ չեք համարում, ինչու։ Լուրջ չեմ համարում, որովհետեւ նորից եմ ասում, պատասխանը երբ տրվեց, վարչապետը նրան պատասխանը տվեց եւ հետեւեց հակահարված, այսպես ասած, այսինքն ինքը իմ կարծիքով լուրջ չի այնքանով, որ նորից պետք է կրկնեմ այդ խոսքերը, սպան, բացաստիճան սպան, նման ձևով արտահայտվելու չէր կարող նման ձևով արտահայտվել, որովհետև ԱԱՑ տնօրենը երբեք քաղաքականությամբ չի զբաղվել, այդ պաշտոնի մարդիկ քաղաքականությամբ չեն զբաղվում, ԱԱՑ-ն, ոստիկանությունը, պաշտպանության նախարարությունը ապա քաղաքական կառույցներ են, եւ երբ այնտեղից պաշտոնաթող ղեկավարը նման քաղաքական խոսքեր է հնչեցնում, մեղադրանքներ է հնչեցնում, ես լուրջ չեմ համարում այնքանով, որ իսկ եթե խոսի ինչ-որ բաներ պատմի, ասում է Փաշինյանը պարբերաբար մարդկանց է ուղարկել իմ մոտ, որ ես լռեմ այս։ Ես ասում եմ, որ խոսի, պատմի, մանրամասնի, իր հնչեցրած, իր գրած տեքստերը ինքը բացրաձայն ասի, նորից նույն ձևով, ինչպես որ գրվել է, ես, հա, եթե պարոն Վանեցյանը ուզում է խոսել, պետք է խոսի։ Դրանք պետք չեն մնալ սպառնալիքների տեսքով, պետք չեն մնալ զույթ հայտարարությունների տեսքով, եթե մարդը բան ունի ասելու, թող ասի։ Թող ասի, եւ ես կարծում եմ, որ ասելիք ունեցող յուրաքանչյուր մարդ պետք է ասի իր խոսքը եւ տեսնենք ինչ է ուզում ասել։ Հանգստություն չկա, որ խոսել այդպես ոչ ուղիղ, ոչ հասցեական, ասել ես այս կարող եմ ասել եւ այն կարող եմ ասել։ Այդպես բոլորը կարող են հայտարարություններ անել։ Թող խոսի, տեսնենք ինչ է խոսում եւ ինչ է ասում։ Եվ ձեր կուսակցության անդամ, ձեր խմբակցության պատգամավոր Սասուն Միքայելյանը ասում է, ոչ ոք իրավունք չունի ասելու, որ ուսադիրները աղբամանում են, այս դեպքում այդ հայտարարության հեղինակը վարչապետն էր, ես ուզում եմ Սասուն Միքայելյանին մեջ բերել, Արթուր Վանեցյանն իմ ընկերն է, մնալու է իմ ընկերը, եւ ասում է, որ բոլորս պիտի սթափվենք։ Պարոն Միքայելյանը երբեք իր կարծիքները հայտնելուց չի կաշկանդվել եւ մեկ անգամ եւս հայտնել է իր մասնավոր կարծիքը, ես չեմ ուզում մեկնաբանել մեր ավագ ընկերոջ
կարծիքը եւ դա իր մասնավոր կարծիքն է ես Ինքը որ ասում է անընդունելի է նման հայտարարություն անելը ու ուրեմն պարոն Միքայելյանի համար ինձ համար այո անընդունելի է իսկ ինձ համար անընդունելի է պարոն Վանեցյանի հայտարարությունը Իսկ սթափության կոչի հետ կապված պարոն Միքայելյանը ասում է որ սթափվել բոլորին է պետք օրինակ համաձայն եք Ես չգիտեմ պարոն Միքայելյանը ում է ի նկատի ունեցել իգուցե պարոն Միքայելյանից հարցնենք ես չեմ խոսել պարոն Միքայելյանի հետ կարծեմ թե ում է ի նկատի ունեցել եւ այդ հարցին կարող եմ այդ ժամանակ պատասխանել եթե իմանամ հստակ թե կոչը ում էր ուղված գուցե Ինչու ես ասում Միքայելյանը այսպես արձագանքում հա ձեր թիմի հետ կապված ինչ որ հարցերին ինչ եք կարծում ինչով է սա պայմանավորվում լարվածություն չկա ընդհանրապես Իսկ սա ինչպես կկոչվի Ընդհանրապես լարվածություն չկա, չի էլ կարող լինել, պարոն Միքայելյանին բոլորս հարգում եւ սիրում ենք։ Ես մեկ անգամ եւս ասեմ, ոչ թե խուսափում եմ մեկնաբանելուց, այլ պարոն Միքայելյանի խոսքերի մեկնաբանությունը ամենալավ կարող է մեկնաբանել պարոն Միքայելյանը, որովհետեւ ինքը գիտի ինչ է խոսում, ինքը գուցե ինչ որ բան է ուզում ասել եւ այդ ինչ որ այդ նրա ասածը պետք է ինքը մեկնաբանի, բացի փակագծերը, եթե կան փակագծեր։ Շնորհակալ եմ։